բոլոր այն քաղաքական կուսակցությունները, որոնց գործունեությունն ուղղված է պետության սահմանադրական կարգի տապալմանը, երկրի ընդդեմ երկրի սուվերենությանը եւ անկախությանը, պետք է լուծարվեն։ Լուծարվեն։ Այդ գործունեությունն էլ որ նայում եք, չէ՞։ Ասում են Դաշնակցությունը դեմ է եղել անկախությանը, հիմա էլ դեմ է անկախությանը, ամոթ Դաշնակցությանը։ Ամոթը քաղաքական կատեգորիա չի։ Նրանք շարունակում են իրենց այդ գործունեությունը լրիվ լեգալ, լեգիտիմ, դուք էլ նրանց կոչում եք մեր հարգելի ընդդիմադիր գործընկերներ։ Չորս բառ, որից չորսն էլ սուտ է։ Այսինքն պետք է փակել։ Հա, ի՞նչ պիտի անեք։ Իհարկե, նրանք չեն կարող լինել քաղաքական պրոցեսի, ընտրական պրոցեսի մաս եւ չպետք է լինեն։ Դա որովհետեւ այլևս վերածված է եւ դրա հետ կապված դատավճիռ էլ կա, չէ՞։ Մարտի 1-ն էլ ինչ գործունեություն էր ուղղված ընդդեմ երկրի սուվերենությանը, ընդդեմ անկախությանը, չէ՞, որովհետեւ այդ բոլոր այդ հոկտեմբերի 27-ի քաղաքական շահառու ուժերը, որոնք նաև այդ գործարքն էին կնքել, այդ ամեն ինչն ուներ քաղաքական կոալիցիա,